Բարի օր բոլորին, հուսամ լավ եք։ Այսօր սկսում ենք ֆրանսերենի 20-րդ դասը, որի թեման է պարզապառնիկ կամ future sample։ Վերցրեք տետրերը և գրիչները և կատարեք գրառումներ, դասը շատ կարճ և հեշտ է լինելու։ Նշեմ, որ ֆրանսերենում պարզապառնի ժամանակաձևը ցույց է տալիս ապագայի մի փաստ, որը դեռևս չի իրականացել, բայց կիրականանա։ Այն կազմվում է բայի անորոշ ձևով գումարած հետևյալ վերջավորությունները. Ž-ի դեպքում բայի անորոշ ձևին կավելացնենք AI, Q-ի դեպքում AS, IL-ի դեպքում A, N-ի դեպքում ONS, V-ի դեպքում EZ, IL-ի դեպքում ONT։ Անցնենք օրինակներին ավելի լավ պատկերացնելու համար։ Օրինակ խոնարհենք manger ուտել բայը։ Je mangerai, ես կուտեմ, tu mangeras, դու կուտես, il, elle կամ on mangera, նա կուտի կամ մենք կուտենք, nous mangerons, մենք կուտենք, vous mangerez, դուք կուտեք, il, elle mangeront, նրանք կուտեն։ Խոնարհենք նաև dormir, քնել բայը։ Je dormirai, ես կքնեմ, tu dormiras, դու կքնես, il, elle կամ on dormira, նա կքնի կամ մենք կքնենք, nous dormirons, մենք կքնենք, vous dormirez, դուք կքնեք, il, elle dormiront, նրանք կքնեն։ Ֆրանսերենում կան մի շարք բայեր, որոնք ապառնի պարզ ժամանակաձևի խոնարհման ժամանակ ունեն այլ ձև։ Բայը ամբողջությամբ կամ կիսով չափ կփոխի իր հիմքը։ Այս բայերը ֆրանսերենում շատ քիչ են, այսպիսով նշեք այս բայերը, նրանց խոնարհումները շատ հեշտ է հիշելու համար, ընդամենը պետք է հիշել և սովորել։ Այսպիսով առաջին բայը aller, գնալ բայն է։ Խոնարհումը կկատարվի հետևյալ կերպ. J'irai, ես կգնամ, tu iras, դու կգնաս, il, elle կամ on ira, նա կգնա, nous irons, մենք կգնանք, vous irez, դուք կգնաք, ils, elles iront, նրանք կգնան։ Հաջորդը բացառությունների մեջ avoir, ունենալ բայն է։ J'aurai, ես կունենամ, tu auras, դու կունենաս, il, elle կամ on aura, նա կունենա կամ մենք կունենանք, nous aurons, մենք կունենանք, vous aurez, դուք կունենաք, ils, elles auront, նրանք կունենան։ Être նշանակում է լինել։ Je serai, ես կլինեմ, tu seras, դու կլինես, il, elle կամ on sera, նա կլինի կամ մենք կլինենք, nous serons, մենք կլինենք, vous serez, դուք կլինեք, ils, elles seront, նրանք կլինեն։ Envoyer, ուղարկել։ Այս բայը ամբողջությամբ չի փոխի իր հիմքը, բայց կենթարկվի մասնակի փոփոխության, հիմա կտեսնենք։ J'enverrai, ես կուղարկեմ, tu enverras, դու կուղարկես, il, elle enverra, նա կուղարկի կամ on enverra, մենք կուղարկենք, nous enverrons, մենք կուղարկենք, vous enverrez, դուք կուղարկեք, ils, elles enverront, նրանք կուղարկեն։ Faire նշանակում է անել։ Je ferai, ես կանեմ, tu feras, դու կանես, il, elle fera, նա կանի կամ on fera, մենք կանենք, nous ferons, մենք կանենք, vous ferez, դուք կանեք, ils, elles feront, նրանք կանեն։ Falloir ֆրանսերենում նշանակում է պետք լինել։ Ինչպես հիշում եք, այս բայի ներկա ժամանակաձևով խոնարհումը կստացվի il faut, պետք է, և ապառնիում այն ունի միայն il faudra ձևը։ Il faudra նշանակում է պետք կլինի կամ պետք է լինելու։ Այն Ֆրանսիայում շատ են օգտագործում և հիշեք այս բայը որպես ֆրանսերենում օգտագործվող կարևոր արտահայտություններից մեկը։ Il faut ձևի մոտ պետք է նշել նաև il faudra, պետք է լինելու կամ պետք կլինի։ Հաջորդ բայը pouvoir
կարողանալ, je pourrais, ես կկարողանամ, tu pourras, դու կկարողանաս, il, elle pourra, նա կկարողանա, կամ on pourra, մենք կկարողանանք, nous pourrons, մենք կկարողանանք, vous pourrez, դուք կկարողանաք, il, elle pourront, նրանք կկարողանան, savoir, իմանալ, je saurais, ես կիմանամ, tu sauras, դու կիմանաս, il, elle saura, նա կիմանա, կամ on saura, մենք կիմանանք, nous saurons, մենք կիմանանք, vous saurez, դուք կիմանաք, il, elle sauront, նրանք կիմանան, tenir նշանակում է պահել, je tiendrai, ես կպահեմ, tu tiendras, դու կպահես, il, elle tiendra, նա կպահի, կամ on ձևով on tiendra, մենք կպահենք, nous tiendrons, մենք կպահենք, vous tiendrez, դուք կպահեք, il, elle tiendront, նրանք կպահեն, valoir, արժենալ, je vaudrais, ես կարժենամ, tu vaudras, դու կարժենաս, il, elle կամ on vaudra, նա կարժենա, կամ մենք կարժենանք, nous vaudrons, մենք կարժենանք, vous vaudrez, դուք կարժենաք, il, elle vaudront, նրանք կարժենան, venir, գալ, je viendrai, ես կգամ, tu viendras, դու կգաս, il, elle կամ on viendra, նա կգա, կամ մենք կգանք, nous viendrons, մենք կգանք, vous viendrez, դուք կգաք, il, elle viendront, նրանք կգան, voir, տեսնել, je verrai, ես կտեսնեմ, tu verras, դու կտեսնես, il, elle verra, նա կտեսնի, կամ on verra, մենք կտեսնենք, nous verrons, մենք կտեսնենք, vous verrez, դուք կտեսնեք, il, elle verront, նրանք կտեսնեն, vouloir, ցանկանալ, je voudrais, ես կցանկանամ, tu voudras, դու կցանկանաս, il, elle voudra, նա կցանկանա, կամ on voudra, մենք կցանկանանք, nous voudrons, մենք կցանկանանք, vous voudrez, դուք կցանկանաք, il, elle voudront, նրանք կցանկանանք, այսքանն էին բացառությունները, հիմա ընդամենը երկու նախադասություն այս ժամանակաձևը ավելի լավ պատկերացնելու համար երկու օրինակ գնացինք, օրինակ, demain je finirai de lire cet livre, այստեղ futur simple ժամանակաձևը արտահայտվում է je finirai, արտահայտության մեջ, ես կվերջացնեմ, այսպիսով demain բաղը, je finirai, ես կվերջացնեմ, de lire, կարդալ, cet livre, այս գիրքը, je finirai, finir, վերջացնել, ավարտել բայի futur simple ձևն է, je finirai, հաջորդ օրինակը, la semaine prochaine on visitera le nouveau musée, այստեղ ունենք visiter, բայի futur simple ձևը, on դերանվան հետ, on visitera, մենք կայցելենք, այսպիսով, la semaine prochaine, հաջորդ շաբաթ կամ մյուս շաբաթ, on visitera, մենք կայցելենք, le nouveau musée, նոր թանգարան, այսքան էր այսօրվա դասը, եթե հարցեր կլինեն կարող եք հղել մեկնաբանություններում, շատ շնորհակալ եմ հետևելու համար, մի մոռացեք նաև բաժանորդագրվել ալիքին ավելի շատ տեսանյութերի համար, մաղթում եմ հաջողություն։